Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club, ակումբ, որտեղ ես շրջապատված եմ աշխարհի ամենականացի ու ամենանուրբ էակներով։ Բրադ, շատ մի երկարացրա, Գյումրիում մեզ են սպասում, Քյալլեն արդեն սարում է։ Ես շատ վատ լուրով եմ դուրս եկել բեմ, քանի որ հանդիսատես չկա, հովանավոր չկա, հավես չկա, մենք որոշել ենք փակենք ակումբը։ Երեխեք, սենց ոնց կլնի, բա ինչ ենք անելու։ Լացի, Մարջան, լացի, կարող է գոնե տենց թեթևանաս։ Շատ վտանգավոր իրավիճակ Բաքում։ Չգուռաս, չգուռաս, գոմը վատ անել, ոչ չգուռաս, անգուշ չգուռաս, վատ անել, սուխուր չորը, մատաս։ Ժավելի սպիր, Կնոջս Ծննդյան օրը դասարանցիները շնորհավորել էին Facebook-ով։ Ասում եմ, էս ի՞նչ մոմենտ է, ասում եմ, հալա դե մեր դասարանի տղերքն են, համ էլ բան չկա մտածելու, խանդելու առիթ չկա, դոզիկ են էլի։ Հիմա ուրիշ հարց է տեղ առաջանում, հասկանում եմ, իմ դասարանի աղջիկների ամուսինների համար ես եմ դոզիկ։ Մեր նպատակն է թալանել կենտրոնական բանկը։ Երբ որ հասնում ես երկրորդ հարկ, եթե տեսնում ես արդեն ամեն ինչ նորմալ է, կարաս իշմարտաս։ Ո՞նց։ Ուրեմն վերևից թքում ես ներքև, այսպես։ Դու, եթե զգում ես, որ գլուխը թացացավ, արագի մեջ գնում ես կանալիզացիա։ Բայց ինչ ես, հենց ես պետք է մտնեմ կանալիզացիա։ Որովհետև քո վրա արդեն թքել են, դու կորցնելու բան չունես։ Women's Club. Յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։